այս պայմանագիրը 380 էջանոց է, բայց շատերը մոռանում են 800 էջել, դա հավելումներն են եւ պրոտոկոլները, որոնք կոնկրետ կապված են կոնկրետ բաների հետ, ասենք կոնյակի հարցի հետ, ատոմակայանի հարցի, տեխնիկական հարցերի հետ կապված։ Ու շատ անգամ պետությունները ունեն ստեղ դիտողություններ կամ այ ստեղ էր մտավախությունը, որ տեխնիկական այս վերջնական փուլում ինչ-որ պրոբլեմներ կարող է լինեն։ Ես ինչքան գիտեմ, 1-2 երկիր այս ձևի տեխնիկական խնդիրներ ունեին, դա էլ խախտարվեց, այդ իմ տվյալներում օրինակ ես կարող եմ ասել, որ 3 չարաչորը վերջնական համաձայնվեց Լեհաստանը, բայց Լեհաստանը ընդհանուր կողմ էր, ուղղակի իրանք ինչ-որ տեխնիկական վերապահում ունեին։ Գիտեք, որ խոսվում էր նաև Ֆրանսիայի մասին, իրանք կողմ են միանշանակ, բայց Ֆրանսիան միգրացիոն խնդիրների հետ կապված այնտեղ ուներ ճշտումներ։ Իմ տվյալներով այսօր այս ձևի խոչընդոտներ չկան, որ ոնց խոստովանեց Եվրոմիությունը, որ կհասցնի տեխնիկական այդ համաձայնությունների գալ։ Ուրեմն հարցը դրանում չի, ինչքան կողմ են, ինչքան դեմ են, կոնսենսուս կա, նախաստորագրումը եղավ, հիմա տեխնիկական, ես կասեմ այդպես, տեխնիկական կոնսենսուսի խնդիր էր, ու իմ տվյալներով այդ վերջիններից մեկը հենց Լեհաստանն էր, որը 2 օր առաջ ասեց, որ մենք խնդիր չունենք։ Ինչ եք կարծում, արդյոք ստորագրված համաձայնագրում արկակետերը կյանքի կկոչվեն, իշխանությունները կձերսավորեն բավականին։ Նու դա ամենակարևոր հարցն է։ Լավ, վաղը ստորագրեցինք, անցանք։ Համոզված չեմ, որ իշխանությունները բոլոր կետերի հետ կապված, ոգևորված են, բոլոր մասերով ուզում են իրականացնել։ Պարզա, իշխանությունները առաջի հերթին կուզենային իրականացնել այն մասը այդ պայմանագրի, որտեղ որ ինվեստիցիաների կամ օգնության մասին է։ Այնտեղ շատ կետեր կան, որտեղ որ Եվրոմիությունը պարտավորվում է ֆինանսավորել ծրագրերը։ Իշխանությունը պարզ է, ուշքու միտքը ստեղ է։ Մեր հասարակության ուշքու միտքը նրանում է, որ նաև ռեֆորմներ արվեն, ոչ միայն ֆինանսավորում կոնկրետ լինի, նաև ռեֆորմներ զուգահեռ գնան։ Ու ստեղ է, որ 3 հոդվածներ, այս պայմանագրում 3 հոդվածներ նվիրված են հասարակության դերի մասին, այնտեղ հստակ ֆիքսված է, մենք անբաժանելի մասն ենք այս պայմանագրի, անբաժանելի մասը, այդպես էլ ձևակերպված է։ Ինչ է նշանակում, ես օրինակ որպես ՀԿ-ի ղեկավար իրավունք ունեմ մասնակցելու տարբեր բանակցային պրոցեսում, ես իրավունք ունեմ առաջարկները հանդես գալ։ Համեմատություն անցկացրիք մաքսային միության հետ ունեցած պայմանագրի ու այս պայմանագրի կխնդրեի, եթե կարելի է եւս մեկ անգամ նշեք տարբերությունների մասը։ Նայեք, ես մենակ մի քանի տարբերություն։ Գլխավոր տարբերությունը նա է, որ Եվրոմիության հետ պայմանագիրը ուղղված է հասարակ քաղաքացիների իօքուտ հասարակական քաղաքացիներին է, երկու օրինակ երեք բերեմ, որ հասկանալի ինչի մասին։ Առաջին են բլոկը մարդու իրավունքների շատ ուժեղացված է, որ մարդու իրավունքները պետք է Հայաստանում հարգվեն, զարգանան։ Երկրորդը հստակ գրված է կոռուպցիայի դեմ պայքար։ Ինչ նշանակում կոռուպցիայի դեմ պայքար։ Այդ կոնկրետ մարդկանց հարցերը նաև լուծել, չէ՞։ Մենաշնորների դեմ պայքար։ Փոքր միջին բիզնեսը։ Ինչ նշանակում փոքր միջին բիզնեսին Եվրոմիությունը կաջակցի։ Այդ ավտոմատ նշանակում է, որ կոնկրետ մարդկանց հարցերը կլուծվեն, աշխատատեղերը կավելանան։ Գործարանների վերականգնում ռեգիոններում։ Շատ հստակ գրված է, օրինակ, գրված է Գազպրոմի դերի մասին ու իր մենաշնորների մասին Հայաստանում, երկաթ գծի Ռուսաստանի մենաշնորների մասին Հայաստանում, որ միայն երկաթ գիծն է կարող այս ոլորտում գործել Հայաստանում, ռուսական երկաթ գիծը, մենք տվեցին իրանք, ու այդ պայմանագրում դրա մասին գրված է, այդ պայմանագրում գրված է, որ օրինակ շաքարավազը 10 տարվա ընթացքում չի կարող ներմուծվել Հայաստան այլ սուբյեկտներով։ Ինչ է դա նշանակում, այն մեր մենաշնոր ունեցող հայտնի ալիգարխը շարունակում է իր ներմուծումը շաքարավազի։ Միտքս ինչում է կայանում, պայմանագրում դա ֆիքսված է, հասկանում եք, դու կարող եք ասել, պարոն Գրիգորյան, լավ, մենք իրականությունը գիտենք, բայց ի՞նչ կապ ունի պայմանագիրը, կարդացեք Եվրասիականի հետ պայմանագիրը, այդ պայմանագրում հստակ գրված է, այդ պայմանագրում գրված չի, որ հասարակական կազմակերպությունները, ԶԼՄ-ները իրավունք ունեն մոնիտորինգ անել, ստուգելու այդ պայմանագիրը ոնց աշխում է։ Այս ընդհանրապես այս ձևի խոսքեր չկա, ոչ մի խոսք չկա կոռուպցիայի դեմ պայքարի։ Ես դες հարց եմ տալիս, կոռուպցիան մեզ մոտ ինչա, չկա, բայց կներեք, Եվրասիական միության մտնելու ժամանակ Հայաստանը չէ՞ մեծ պայմանագիրը կնքեց, չէ՞,
պատրաստեց ու կնքեց, ոնց կարա տնտեսական այդել արևտրի ոլորտում համագործակցությունը, տնտեսական եւ արևտրի ոլորտի եվրասիական տնտեսական միության ներսում չպարունակի այդ պահանջը, պայքար մոնոպոլիաների դեմ, պայքար կոռուպցիա դեմ, ոչ մի ձեւի բարեր նույնիսկ չկան, նույնիսկ ֆորմալ բարեր չկան։ Միտքս ինչու՞մ է, դա ցույց է տալիս, որ Հայաստանի համար օդի պես կարևոր է Եվրոմիության հետ պայմանագիրը։